Թուրքիայում շարունակվող շախմատի պատանիների համաշխարհային օլիմպիադայի 7-րդ տուրում Հայաստանի հավաքականն այսօր ոչ ոքի 2-2 հաշվով խաղաց Իրանի հետ եւ առաջին տեղը զիջեց Ռուսաստանի հավաքականին, որը 3-1 հաշվով հաղթեց հնդիկներին։ Մրցաշարային աղյուսակը ռուսները գլխավորում են 20 միավորով, Հայաստանը կես միավոր քիչ ունի։ Առաջիկայում կայանալիք 8-րդ տուրում հայ պատանիները կմրցեն անգլիացիների հետ։ Վերջերս աշխարհահռչակ ռուս տենիսիստուհի Մարիա Շարապովան հայտարարել էր, որ սիրահարված է Թուրքիային, եւ այն համարում է աշխարհի ամենագեղեցիկ երկիրը։ Facebook-ում իր տպավորությունները արտահայտած Շարապովան գրել էր. «Ես պաշտում եմ Թուրքիան, դա աշխարհի ամենահրաշալի վայրն է։ Ես արագ ընտելացա եւ սիրեցի թուրքական մշակույթն ու կերակուրը։ Սա լեգենդներով հարուստ երկիր է»։ Եվ այս հուզիչ տպավորությունները արտահայտելուց օրեր անց տենիսիստուհին հայտարարում է. «Ստամբուլում շները ոհմակներով են շրջում. Այ քե սկանդալ Թուրքիայի երիտասարդության եւ սպորտի նախարար» Սուատ Կղլեչը խիստ է պատասխանել ռուս հայտնի տենիսիստուհի Մարիա Շարապովային։ Թուրքական միլիետի փոխանցմամբ թուրք նախարարը պնդել է, թե Շարապովան իր վնասվածքը եւ մրցաշարը լքելը փորձում է դարձնել Ստամբուլի մեղքը։ Շատ անարդար է Շարապովայի քայլը չեղած պատճառներով ստվերել 2020 թվականի օլիմպիական խաղերի անցկացման թեկնածու դարձած Թուրքիայի հեղինակությունը, ասել է Սուատ Կղլեչը։ Նշենք, որ Շարապովան հրաժարվել էր Ստամբուլում անցկացվող տենիսի մրցաշարից, հայտարարելով, թե այլևս Ստամբուլ չի գա, քանի որ փողոցներում ոհմակներով շներ են թափառում։ Այսօր Ռուսաստանի Տյումեն քաղաքում մեկնարկեց ջյուդոյի աշխարհի բարձրակարգ առաջնությունը, մրցաշարին մասնակցում են աշխարհի ուժեղագույն ջյուդոիստները։ Տղամարդկանց առաջնությունում 32-ի փոխարեն ներկայացել են 28 մարզիկ, Հայաստանը ներկայացնում է Հակոբ Արաքելյանը, ով 1.16-րդ եզրափակիչում ուժերը կչափի Ճապոնիայի ուժեղագույն ջյուդոիստներից մեկի, Գեյջի Սուզուկիի հետ։ Կանանց առաջնությունում 16-ի փոխարեն ներկայացված են 13 մարզիկ։ Նշենք, որ առաջին փուլը հաղթահարած բոլոր ջյուդոիստները կստանան դրամական պարգևներ, իսկ հաղթողները կպարգևատրվեն 5000 ԱՄՆ դոլարով։ Սարգիս Գոգորյան, Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերություն, մարզական լուրեր։